Փաշինյանն ասում է, որ եթե քաղաքացին աղքատ է, դա իր խնդիրն է։ Ո՞վ է ասել, որ իր աղքատության պատասխանատուն մենք ենք։ Կառավարությունն էլ դարդ չունի, ճիշտ է ասում։ Ա չէ, ինչն է ճիշտ ասում, հասա իրանց ես չեմ հավատում, սուտ խոսան են ու մեր գլխից չի քյասիբությունը։ Քյասիբությունը հենց իրանց սխալ ռեֆորմներ գրելուց է։ Այդ ռեֆորմները իրանք գրում են մենակ իրանց համար։ Մեր համար չեն գրում, ազնվությամբ իրանց համար են գրում։ Դե թող ինձ գան լսեն, ես էլ իմը առաջարկեմ։ Իհարկե պետությունը կապ ունի։ Եթե պետությունը այսօր ունենար գործարաններ, ունենար ու տնտեսական զարգացող ինչ-որ գործարաններ, այդ ժամանակ գյուղացին, քաղաքացին կգնա կաշխատի, իր ընտանիքի հոգսը կհոգա հաստատ։ Ոչ, ես դա համարում եմ սխալ, Ինչի՞։ Որովհետև ասենք քաղաքացին կամ գյուղացին, եթե այսօր տես գյուղացին այդ հալով, այս օրով ապրում, ասենք ինչով է մեղավոր ինքը, եթե ոչ մի հատ գործարան չկա, չի աշխատում, ասենք, եթե նշանակում է, որ խելք չունի, գաղափար չունի ու անգրագետ է դա, դրա համար։ Մեր ժողովուրդը խի են հիմա դրսերը, ես, լիշ բը ես 12 տարուց ավել Մոսկվա եմ, հեսա եթում եմ էլի, խի եմ եթում։ Եթե իմ հայրենիքի մեջ է, լավ ելներ, աշխատանքը ելներ, խի պետք է եթայեմ, ինձ թվում է բոլոր ժողովուրդը չէին գնա։ Ոչ։ Ինչու՞։ Որտեւ այն հնարավորությունները չի ստեղծում մարդուն, որ տվյալ մարդը իր գիտակցությամբ աշխատի ու ստեղծի, կարողանա ապրել, ինչ-որ, ինչպես որ հարկն է։ Դրա համար ոնց կարա, օրինակ, ես ստեղ եմ ապրում, Երևանում եմ ապրում, գալիս եմ ստեղ, աշխատում եմ, իմ խելքով գալիս եմ ստեղ, ստեղծում եմ ինչ-որ բաներ, բայց ես չեմ կարող բիզնեսներ ստեղծեմ, որ կարողանամ ապրեմ, լավ ապրեմ։ Աղքատությունը մարդու գլխից չի։